Պարոն Կարապետյան սպանդանոցների հետ կապված կարծիքներ կան, որ այն ոչ թե մարդկանց առողջության համար է, այլ ընդհանրապես հարկային մուտքեր ապահովելու։ Ինչ կարծիք ունեք դուք։ Մենք այդ հարցը արդեն մոտավորապես երկու շաբաթ է քննարկում ենք տարբեր խմբերի հետ։ Ուզում ենք հասկանալ և գյուղացիների դիրքորոշումը, և մսագործների, և սպանդանոցների, և նախարարության։ Եվ մեր քննարկումների արդյունքներն էլ ներկայացնում ենք անընդհատ կառավարությանը, և ողջունում ենք կառավարության դիրքորոշումը, որոշակի ժամկետով հետաձգելու որոշման կայացումը, սպանդանոցային մորթի անցնելու, որովհետև սպանդանոցները համաչափ բաշխված չեն Հայաստանի տարածքում, և շատ հաճախ մարդիկ խնդիր են ունենալու մորթվող միսը այդ տարածության վրա տեղափոխելու հետ կապված, գումարած դրան, քանի որ մսագործները նույնպես այս ամբողջ գործընթացի մաս են, իրենք նույնպես պետք է հնարավորություն ունենան մնալ իրենց բիզնեսի մեջ։ Եվ այդ պատճառով մինչև փետրվարի 6-ը կառավարությունը կներկայացնի աջակցման գործիքներ, որով մսագործները կկարողանան իրենք հիմնել իրենց փոքր սպանդանոցները կամ շարժական սպանդանոցները, և մենք կունենանք ավելի մրցակցային իրավիճակ, մենք կունենանք տասնյակ կամ հարյուրավոր ընկերություններ, ովքեր մասնակցում են այս գործընթացին, որը նաև կնպաստի և կազմակերպված գործը կատարելուն, և որպեսի գնային ճնշումներ չլինեն շուկայի վրա։ Եթե գործընթաց այսպես շարունակվի, հա, սպանդանոցների ինչ վտանգներ կան հետևում, որովհետև շատ ֆերմերներ ասում են, որ կդադարեն զբաղվել անասնապահությամբ, կվաճառեն, ավելին կլքեն երկիրը։ Մենք ֆերմերներին էլ պետք է բաժանենք մի քանի խմբի կամ փոքր անասնապահությամբ զբաղվող փոքր գյուղացիական տնտեսություններ, ովքեր ունեն, ենթադրենք, մինչև 10 գլուխանասում, մեր հիմնական մտահոգությունն այն է, որ այս մարդիկ չտուժեն այս գործընթացի արդյունքում, այսինքն մեր հիմնական նպատակը սննդամթերքի անվտանգությունն է, բայց պետք է նաև վստահ լինենք, որ մոտ 50,000 գյուղացիական տնտեսություններ չեն տուժելու դրանից, այն նախագիծը, որը կառավարությունը կներկայացնի աջակցության, հենց դրան է միտված լինելու, և մյուս տարբերակում մենք պետք է նաև հետևենք, ինչպիսին է մեծ ֆերմերների վարքագիծը, մեծ ֆերմերները ավելի շատ հակված են իրենք իրենց սպանդանոցը կառուցելու, իրենց սեփական սպանդանոցը, որտեղ իրենց անասունների մորթիկ իրականացնեն։ Պարոն Կարապետյան, հիմա Լուսավոր Հայաստանի և Մարգավաճի կողմից իշխող ուժերի նկատմամբ և երկուստ է կարելի ասել ճակերտավոր փոխհրաձգությունը, դուք ինչպես եք գնահատում, երբ խոսվում են, որ նոր որակի խորհրդարանը լինելու, հիմա տեսնում ենք, որ երբեմն իրավիճակը այսպես շատ է դուրս գալիս հնարավոր սահմաններից, քաղաքական բանավեճի, դուք ինչ տեսակ եք ունեցել։ Ես շատ եմ ցավում այդ իրավիճակի հետ կապված։ Եթե այսօրը կամ երեկը, եթե վերլուծենք, ինչ է կատարվում օրվա սկզբում, երբ որ մենք քննարկում ենք, և հետո, երբ որ մենք սկսում ենք իրական աշխատանքը, ասենք նոր օրինագծերը, որ քննարկում էին, տեղի էր ունենում իրական քննարկում, հարցերին վերաբերում էինք և պրակտիկ տեսանկյունից, և քաղաքականության, և նաև ազգային, փիլիսոփայական տեսանկյունից, այսինքն այս առումով շատ հաճելի է խորհրդարանում աշխատելը, բայց պետք է աշխատենք քաղաքական բեմականացումների մասը հնարավորինս կրճատել։ Ես հասկանում եմ, որ քաղաքական ուժեր են, նաև խնդիր ունեն հանրության մեջ երևալու և հնարավոր է և կազմակերպել նման օրինակ իրավիճակներ, բայց ես հուսով եմ, որ դրանց թիվը և դրանց ուժը չի խոչընդոտի, որպեսի խորհրդարանը իրական առաքելության մեջ մնա։ Եվ հեղինակներ, այդ բեմականացման հեղինակներն ովքեր են ըստ ձեզ, և հիմնական նպատակը ո՞րն է։ Հաճախ դա տեղի է ունենում սպոնտան, ուղղակի մարդիկ չեն կարողանում զսպել իրենց էմոցիաները տարբեր թեմաների քննարկման ժամանակ։ Սա շատ տարբեր մարդիկ, տարբեր իրավիճակներում, բայց հնարավոր են ցավոք, որ դա նաև լինի պլանավորված, ուղղակի քաղաքական դիվիդենդներ շահելու համար։ Հաջողվի՞ է ձեզ դիվիդենդ շահել։ Մենք ամեն գնով կաշխատենք, որպեսի քաղաքական գործընթացը, օրինաստեղծ գործընթացը մշտապես լինի ազգային ժողովի հիմքային առաքելությունը։ Եթե սպանդանոցների թեման վերադառնանք, սահմանական բանալին են, մենք ունենք օրենսդրությունը մշակված արդեն, որը բավականաչափ խիստ է,
օրենսդրության կիրառման հարցն է, որին մենք պետք է ավելի ուշադիր լինենք։ Ես կարծում եմ, որ տեսչությունը բավարար կամք ունի բավականաչափ լավ վերահսկողություն իրականացնելու։ Հիմա տեսակ, որ մենք նմանօրինակ վերահսկողությունը 6 ամսով հետաձգում ենք, բայց սա չի նշանակում, որ տեսչությունը անգործ է լինելու։ Ամեն դեպքում հիվանդությունների համաճարակների տարածումը նաև մսի միջոցով դրանց տարածումը միանշանակ պետք է կանխվի։ Գործընթացը չեք կարծում, որ ժամանակը չէր կարապետյան։ Այս գործընթացը սկսվել է 3 տարի առաջ, դեռ 2015 թվականին է մշակվել սպանդանոցային մորթի ռազմավարությունը, սպանդանոցներում անասունների մորթը կազմակերպելու ռազմավարությունը, եւ ունեցել է որոշակի ժամանակացույց ներդրման։ Այս ժամանակացույցը, դրա կիրառման ժամանակացույցը 3 անգամ հետաձգվել է, ցավոք մենք հիմա 4-րդ անգամ ենք դա հետաձգում, հաշվի առնելով, որ դեռևս տնտեսությունը պատրաստ չէ, բայց կարծում եմ, որ մսա գործների եւ գյուղացների համար այս վերջին օրերի իրադարձությունները լավ ազդակ են, որ 6 ամիս ժամանակ ունենք վերջնական անցնելու հանրության առողջության համար ավելի ապահով սննդամթերք ապահովելու պրոցեսին։ Սա այս գործընթացի հիմնական նպատակն է։ Ինչպես ձեզ համարում, որ կներես, որ սպանդանոցները մասնավոր հատվածի ձեռքում են, այլ ոչ թե պետության։ Որպեսզի, քանի որ մենք գտնում ենք, որ ոլորտը չպետք է մոնոպոլիզացվի եւ մի քանի սպանդանոցներ չպետք է կարողանան Հայաստանում գին թելադրել, դա է պատճառը, որ մենք աջակցելու ենք եւ աջակցում ենք, որպեսզի հիմնվեն նաեւ փոքր եւ շարժական սպանդանոցներ։ Պարոն Կարապետյան, ձեզ այս 6 ամիսը բավարար ժամանակահատված է, որպեսզի բոլոր այդ գործերը ավարտին հասցնեն եւ հետագա բողոքների ալիք չլինի։ Մենք հետեւել ենք Էկոնոմիկայի նախարարության աջակցության գործիքակազմն ենք ուսումնասիրել, կարծում ենք, որ բավարար գործիքակազմ կա, որպեսզի այս ժամանակահատվածում մենք ունենանք արդյունքներ։